Ատոն թաղոտաց միրիսո որմոզ ամետար մետ է բատալիոն սպիրայի չեմ ատգելովա սաղախածոտ խոլնի զեղի սուզդացքովին է։ Իրերսկել միդա գիսուրուտ շույդովա, իրերսկել միդա գիսուրուտ սախսիմ շույդովի դավրունեբա։ Ведниер ваши харули, да, галопери барги. Ису, шитовия, царматену, се абралес, опичо вас, генерали. Иде вертхал ми да ми улоцо, сакартулу ше ераге бульзалбис, баграм и сам кедро базидан. Ախալի ուրետաս ուտմեն ձելի մինդա ուսուրո արմատելա, մինդա ուսուրո իմ ամոցաներ բզե թավիս գարտմելած արմատելիտա գրսեղուլած ռոմելից միսին աշետ գաս, մինդա դիտեղ ուջ արիսկած իրաց խորեպաշի դա սամսախորեպրիվ Քարդուլ ճարս, Քարդուլ ճարիսկաց գրսեղուլի պիրովովի կոնդես կրտմի սամսախուրիցուս։ Ամդրեպշի իրաց մի ավանեց չի ինխոպեպիկ, իդե էրտխել դարձմունդիկ, իդե ուպրո դարձմունդիկ, ամաչ դարձմունդիրո Ամիս տկմիս ուպլեպաս մազլևս, իմ ճարիսկացեպիս սուլիս կտեպվա, մատի ծամսախուրի, մատի մոմզադեպվա, ուպլեպից ակարյան ամջերատ որմուզդամ էթերտմետ է բատալիոնի սախ, իդե որդխել, դիդի մատլովամատ, մատ ուլոցավ چون اون کوپه بیت استنبرات چون که دنیا کوپه بیشتر اون لبیت سخورو به نوگانشی از افیس میسیش. می‌میدم تیلی گلت مولد سو آخری تیلی داوسورو من ترمات به ویروگرد پیرات خوره باشی ایسه پیرات کاریرش. آخیدن می‌میدم اسم مولد سو ایم چون که دنیا کوپه بیشتر اون لبیت سخورو به آفریکاش. دا ماتی ساخلیت ایسه افیس ساخلیت نوگانشی دا آفریکاشیم هم سخوره جاریس کاته بی ساخلیت می‌میدم مولد سوم تیل تابدات سامینیسروز دشیره بگذاریم. Ախսան իշնավիա, իս ուրոմ չույն ունկը շև է դիտ խարիս խոբ բրիվատ ախալ պազաշ, դա էս արի ուկե ախալի միսիա, ակտան գամունդին արմ է մի դատ կարմ, սոպլիո մաշտաբզ է, կարտուլի ճարի սախելի, հիրսե ուլադարիս դացուլի դա մ Ասև եմ իմինդա ծարմատեպեպի ուսրուլով, ռոգործ չեն տավդացու սամենիստրոս ճարս, իսև եմ տել սակարտելուս։ Մինդա ույսարգելու շենցքովի դա մի ուղոցամ տել շայարգելու ձալես, դամդեկի որեսատխութմետի Մետները պատաց իշլավ։ Ես տավտաց ույս մինիստրի բատոնի մինդիաճաներիս է գվեստումրա բազա բագրամզի ավղանիչի, ոգույլոցա ախալի որիատաս խուտմետի ծելի, թել պիրաչ հեմատգելովաս, ասև է Ուլոցավ ախալցոս չեմց կարտոլց մեպսադա ամերիկաս սասղաղ կրեիտեպց, ռոմլևի ծավողանը չի երտմայնդիս մխարդամ խարի բծույան։ Գիտո ուսվան խետրոս բետնի էր է մաս ճանքիլ ոբասնը ծարմատեմ ու մոմավաց ուսուրը։